Դու հավանաբար լսել ես ուսանողակենտրոն միջավայր արտահայտությունը, իսկ երբևէ տեսել ես այն։ Արի Ագրարային, այստեղ ուսանողն է աշխարհի կենտրոնը, այստեղ ուսանողին վերաբերում են որպես գործընկերոջ, այստեղ սովորեցնում են սիրելով։ Այս նորարարական ջերմատանն աշխատելն իմ ամենասիրելի զբաղմունքն է։ Այստեղ մենք սովորում ենք տարբեր բույսերի մշակության առանձնահատկությունները, յուրացնում ենք ելակի, վարդի մշակման նրբությունները, հրահանգներ տալիս ֆերմեր ռոբոտին։ Լավ մասնագետ դառնալու իմ նպատակին հասնելու համար ես ամեն օր զինվում եմ նորագույն գիտելիքներով։ Ագրարային համալսարանում դու էլ կարող ես հասնել քո նպատակներին։ Արի Ագրարային։Այստեղ ծանոթանում ենք գարեջրագործության բոլոր գաղտնիքներին, սովորում ենք նաև մրգային օղիներ թորել հատուկ մեթոդներով։ Ամեն ոլորտ սպասում է իր մասնագետին, մենք գտել ենք մեր ոլորտը, որը նաև քո կարիքն է զգում։ Արի Ագրարային։ Ասում են, բժիշկը բուժում է մարդուն, անասնաբույժը մարդկությանը։ Անասնաբույժներն այսօր փնտրվող և լավ վարձատրվող մասնագետներ են։ Արի Ագրարային, դարձիր մեզնից մեկը։ Այս լաբորատորիայում սովորում, հետազոտում և ստեղծագործում ենք օգտվելով նաև սխալվելու իրավունքից։ Այդպես են դառնում մրցունակ մասնագետ։ Դու էլ կարող ես ստեղծագործել և բարիք ստեղծել։ Ուրեմն, արի Ագրարային։ Ավարտելով Ագրարային համալսարանը, գինեգործների նոր սերունդը հայ հասարակությանը վերադարձեց գինու հինավուրց ու եզակի մշակույթը։ Ասպարեզը բաց է գինեգործների վաղվա մասնագետների համար, դարձիր արագ զարգացող այս ոլորտի մասնագետներից մեկը, արի Ագրարային։ Հայրենիքը շենանում է հողով, ջրով և մարդկանցով։ Անգնահատելի ռեսուրսներ ունենք, որին տեր կանգնող է պետք։ Արի Ագրարային համալրիր ճշգրիտ գյուղատնտեսության առաջամարտիկների մեր ճակատը։ Ագրարային ոլորտում մասնագիտական կարիերան այսօր շատ գրավիչ է, երկրի համար կարևոր և բարձր վարձատրվող։ Միացիր Ագրարայինի թռիչքին, դարձիր պահանջված և որակյալ մասնագետ։ Արի Ագրարային։ Դիմորդ ԵՄ կայքում, առցանց դիմում հայտում նշիր համար 25-ը և արի Ագրարային համալսարան։